Այսօր դեկտեմբերի 18-ին Նինոց Մինդայի մունիցիպալիտետի շենքում անցկացվեց նիստ, որին ներկա էին շրջանի պատգամավորները։ Նիստի օրակարգում դրված 3 հարցերին ծանոթացրեց Սակրբուլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանը։ 18-12-րդ ամիս 2019 թվականին Սակրբուլոյի հերթական նիստն է, նիստի օրակարգում ունեն 3 հարց։ Հարցերը հետևյալն են. Առաջինը՝ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի տարածքում արտաքին առևտրի կարգավորման կարգի և թույլտվության ձևի որոշման մասին Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Սակրբուլոյի 19 թվականի 30 հունվարի համալրելու որոշման մեջ փոփոխություն մտցնելու մասին։ Երկրորդը՝ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի սեփականությունում եղած քաղաք Նինոց Մինդայի ազատության համար 21 հասցեում վարչական շենքի երկրորդ հարկում գտնվող անշարժ գույքի լրացուցիչ 12 մետր քառակուսի տարածքի կադաստրային կոդի ուրեմն հիմա վրա ուղիղ տնօրինման կարգով անժամկետ օգտագործման իրավունքով Վրաստանի կենտրոնական ընտրական հանրաճանաչումի փոխանցման համար համաձայնություն տալու մասին։ Եվ երրորդը՝ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի 2020 թվականի բյուջեի փոփոխություն հաստատման մասին։ Օրակարգում դրված 2 հարցերը զեկուցեց Էկոնոմիկայի ծառայության պետ Սայաթ Մկոյանը։ Այսօր ուզում ենք փոփոխություն մեծնել նաև Կարլ Մարքսի ազատության փողոցի Խաշմերուկից մինչև Գոգոլի Խաշմերուկ Կարլ Մարքսի այդ 400 մետրանոց հատվածը, որպեսզի այնտեղ նույնպես արգելվի արտաքին դեսի առևտուրը։ Այն ժամանակ թողել էին, քանի որ մեր շուկան դեռ պատրաստ չէր, շուկայի կառուցումը դեռ պատրաստ չէր, այսօրվա դրությամբ շուկան արդեն պատրաստ է, կառուցված 100% համար արդեն ավարտված աշխատանքը, դրա համար կենտրոնում ենք, որպեսզի փոփոխություն մեծնենք այս օրենքի մեջ, եւ Կարլ Մարքս փողոցը նույնպես մեծնենք արգելվող փողոց, որտեղ չի կարելի արևտուր անել։ Ինչ վերաբերում առաջի հարցի վերաբերան, իսկ երկրորդ հարցին ընդրական կենտրոնական հետական հանձնաժողովից ստացվել է դիմում, մերյա որպեսզի հատկացվի մեր ազատության փողոցի համար 21 հասարակում գտնվող նախկին պիոների տան շենքում 12 մետր քառակուսի ևս տարածք պահակի համար, այսինքն մենք ունեինք 120 քառակուսի մետր տարածք հատկացած ընդրական հանձնաժողովին 15 թվականի պայմանագրով, եւ դրան ավելացնում ենք ևս 12 մետր քառակուսի եւ տալիս ենք անբացահատուց եւ անժամկետ։ Նիստի օրակարգում դրված 3-րդ հարցի շուրջ զեկույց ներկայացրեց քաղաքապետարանի ֆինանսական ծառայության պետ Սամվել Ազումանյանը, այն է Նինոց Մինդայի մունիցիպալիտետի 2020 թվականի բյուջեի հաստատումը։ Հավելյալ հարկերի արժեքավճարը 3,475,500 լարի է, 180,000 լարին նպատակային տրանսֆերը, իսկ տեղական հարկերը կազմում են 3,270,500 լարի, ընդ որում հարկային եկամուտները կազմում են 2,850,000 լարի, ոչ հարկային եկամուտները 400,500 լարի, ոչ ֆինանսական ակտիվների նվազեցումից առաջած եկամուտները 20,000 լարի։ 2020 թվականի Նինոց Մինդայի շրջանի մունիցիպալիտետի բյուջեի նախագծի ծախսային մասը կազմում է 6,936,000 լարի։ Նիստի ընթացքում պատգամավորների կողմից հնչեցին հարցեր օրակարգում ներկայացված թեմաների շուրջ։ Պատգամավոր Արայիկ Բդոյանն իրեն հուզող հարցը ընդարձակ ներկայացրեց և քաղաքապետի կողմից ստացավ սպառիչ պատասխան։ Խոսքս վերաբերվում է հետևյալին։ Այնտեղ ես հիմնականում նշել եմ մեկ կետ, որը կարևոր է համարվում, ինչու՞ն է կարևոր համարվում։ Վերաբերվում է այն հիմնական գյուղերի դպրոցական երեխաների տրանսպորտով ապահովելու միջոցին, որոնց դպրոցը, հիմնական դպրոցը, գյուղում գտնվող դպրոցը 9-ամյա և տվյալ պարագայում տվյալ երեխաները արդեն զրկված կլինեն հիմնական միջնակարգ կրթությունը ստանալու գործնեությունից։ Եթե կարելի է, իհարկե, ես ուզում եմ իմանամ այդ իմ ներկայացած հարցին ինչ լուծում է տրվել, և եթե լուծումը հիմնավոր է, ինչի բյուջեի մեջ հենց մեր պարոն զեկուցողը չներկայացրեց, չներկայացրեց, որպեսզի մենք այսպիսի բաժին ևս ունենք, և տրամադրվում է նմանատիպ ծախսեր, ու նմանատիպ ծախսերը հատկապես ուզում եմ խոսքս նշել Կատնատուկ գյուղի դպրոցին, որովհետև ես աշխատել եմ և ունեմ ես հավաքած նաև ստորագրություններ հիմնական հարցի վերաբերյալ, հա, և դեռևս այդ գյուղի երեխաները, որոնք կազմում են 5-ը, այդպիսի օգնություն չի տրամադրվում։ Բարի, Տիկին Մոսյան, լսում ենք ձեզ։ Ես պատասխանեմ պարոն Բդոյանի հարցին։ 2019 թվականին, երբ սկսվեց համապատասխան
ուրեմն գործունեություն, այսինքն տրանսպորտով ապահովել եւ ինֆրաստրուկտուրայի զարգացումը փոխանցվեց տեղական ինքնակառավարման մարմիններին 19 թվականին, նշում եմ 19 թվականից, մինչ այդ տեղական ինքնակառավարման մարմինները բացահայտ ոչ մի գործունեություն իրավունք չունեին գործել այդ դպրոցների, այդ հաստատությունների վրա։ Եվ համապատասխան տրանսպորտով ապահովելը եւ ստանալը ինֆորմացիա, թե որ դպրոցում կա այդ արկա է այդ խնդիրը, այսինքն տրանսպորտի խնդիրը զբաղվում է տվյալ դպրոցի տնօրենը, ռեսուրս կենտրոնի միջնորդությամբ տեղեկացնում է կրթության եւ գիտության նախարարությանը, կրթության եւ գիտության նախարարությունը արդեն նամակ հղում է տեղական ինքնակառավարման մարմինի եւ տեղեկացնում է, որ ձեր մունիցիպալիտետում կան այսքան դպրոց եւ այսքան երեխա, որոնց դուք պետք է ապահովեք։ Օրակարգում ներկայացված ու քննարկված բոլոր հարցերը կարևոր են շրջանի թե գյուղերի եւ թե քաղաքի բնակիչների համար։